յուրաքանչյուր զինվոր կռվել է մինչև վերջին շունչն ու վերջին վայրկյանը, իր հնարավորության ամբողջ սահմանով կռվել են բոլոր տղերքը։ Ջաբրաիլում ահավոր ուժեղ էր հարձակումը, եթե մնացած տեղերում խփում էին, օրինակ, չգիտեմ, 10 հարված, Ջաբրաիլում խփում էին 10 անգամ ավել։ Հավատացեք, ոչ ձեռքիս վիրավորումը, ոչ նույնիսկ ընկերներիս զոհվելը ավելի ծանր չի եղել իմ համար, քան մինչև օրս էլ իմ մարմնի մի հատված Ջաբրաիլում։ Ես Եռաբլուր հիմնականում գնում եմ միշտ գիշերը, որ չտեսնեմ Եռաբլուրում սթորի անողներին, նկարվողներին, ու տեսնում ես ուղղակի երկու կյանք, հավեր ու մարդիկ, ովքեր շուտով կավարտվեն։ Այդ 10,000 տղերքի հետ մեկտեղ մահացել են իրենց ծնողները, իրենց հոգիներն ու ապրելու ուժը։ Պատկերացնում եք, երբ որ մի պահ դու մտածում ես 21 տարեկանում կորցրել ես ձեռքդ, էլ չունես ձեռք, ու հասկանում ես, որ դու կռվում էիր